Ցնցող փաստեր սա մի թի մասին, որոնց մասին քչերը գիտեն։ Հին Հունաստանում եւ Հռոմեական կայսրության ժամանակաշրջանում սա մի թի մասին բանաստեղծություններ եւ պոեմներ են գրել։ Նրանք կարծում էին, որ Սամիթն իր հոտով ու գեղեցկությամբ հետ չի մնում մյուս ծաղիկներից, անգամ վարդից, եւ այդ պատճառով էլ հնում ամենաթանկագին ծաղկեփնջերի մեջ անպայման տեղ է գտել նաեւ Սամիթը։ Դեռ այն ժամանակ մարդկանց ծանոթ են եղել Սամիթի սննդարար ու բուժական, հատկապես մի զամոխ հատկությունները։ Նրա միջոցով պայքարել են նաեւ մակաբույծ, պարազիտ միջատների դեմ։ Ներկայումս էլ Սամիթն օգտագործվում է բժշկության մեջ։ Բավական է նշել, որ այն հարուստ է C վիտամինով։ 5 գրամ սամիթ ուտելով ապահովվում է օրգանիզմի C վիտամինի պահանջի 10%-ը։ Պիտանի են նրա թե տերևները եւ թե սերմերը։ Փորձերը ցույց են տվել, որ սամիթը իջեցնում է զարկերակային արյան ճնշումը, լայնացնում է անոթները, արագացնում սրտի աշխատանքը եւ ուժեղացնում է միզարտադրությունը։ Գտնում են, որ այն օգտակար է նաեւ մարսողության խանգարման, անքնության, բրոնխիալ ասթմայի բուժման համար։ Սամիթի բուժի չատկությունը բացատրվում է նրա մեջ եթերային յուղի, մեծ քանակությամբ վիտամին C-ի, պրովիտամին A-ի եւ այլ նյութերի առկայությամբ։ Յուղերով ավելի հարուստ են սերմերը, մոտավորապես 20%։ Սամիթի ջուրը մեծ կիրառություն ունի մանկական պրակտիկայում, որպես աղիներից գազերի հեռացմանը նպաստող միջոց։ Այդ պատճառով էլ դեղատներում միշտ պատրաստի վիճակում վաճառվում է սամիթի ջուր։ Այն ունի նաև խորխաբեր հատկություն։ Կարծիք կա, որ այն կերակրող մայրերի մոտ ուժեղացնում է կաթնարտադրության պրոցեսները։ Սամիթն անվնաս եւ օգտակար բույս է, եւ կարելի է օգտագործել հետեւյալ ձևով. վերցնել 1 ճաշի գթալ սերմ, լցնել 1 բաժակ եռացող ջրի մեջ, 5-ից 10 րոպե դնել թույլ կրակի վրա, քամել և օգտագործել սառը վիճակում, շնչառական ուղիների հիվանդությունների ժամանակ, օրական 4-ից 5 անգամ մեկական ճաշի գթալ, իսկ աղիքներում գազերի կուտակման ժամանակ 2 անգամ ուտելուց առաջ։ Մեծահասակները կարող են ընդունել նաև հետևյալ ձևով. 1 գրամ սամիթի սերմը լավ ծեծել, մանրացնել և օրական 2-3 անգամ ջրով խմել։ Սամիթը տնային պայմաններում շատ լավ կոսմետիկ միջոց կարող է հանդիսանալ, քանի որ սամիթի թերթիկները պարունակում են նաև մեծ քանակությամբ ֆիտոնցիդներ, բուսական հակաբիոտիկներ, որոնք դիմակների մեջ օգտագործելիս դրականորեն են ազդում բորբոքված ակնեների եւ պզուկների վրա։ Ձմեռվա համար սամիթ կարելի է պահել հետեւյալ ձևով. կանաչ սամիթը պետք է լավ լվանալ, ցամաքեցնել, խիտ դասավորել ապակե բանկայի մեջ և վրան աղ ցանել։ 1-2 օրից այն թարամում է և ծավալով կչանում։ Նրա վրա դարձյալ նույն ձևով կարելի է շարել սամիթ և այսպես շարունակ, մինչև ամանը կլցվի։ Վերջում նորից աղ ցանել և ամանի բերանը կապել մոմած թղթով կամ փակել կափարիչով։ Կարելի է նաև մանր կտրատել, 1 կիլոգրամին խառնել 200 գրամ աղ և պատրաստել նույն ձևով։ Ճիշտ այսպես կարելի է պատրաստել նաև մաղադանոսը։ Սամիթը կարելի է պահել նաև չորացրած վիճակում, սակայն չորացումը պետք է կատարել ոչ թե արևիտակ, այլ ստվերում։ Սամիթը որպես համեմունք օգտագործում են նաև այս կամ այն բանջարեղենը թթու դնելիս։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։